Առաջին իրավականը հետևում է կարևոր իրադարձություններին, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականը քաղաքական օրակարգում որոշակի փոփոխությունների տեղի տվեց։ Այսօր զրուցելու եմ Լիբանանի ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանտահարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գանտահարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Գանտահարյան, երեք նախագահական գրասենյակը հայտարարություն տարածեց, որտեղ նշվում էր նախագահի հրաժարականի մասին և խոսք էր գնում, որ այլևս նոր փոփոխությունների կարիք և անհրաժեշտություն կա։ Այս փուլում, երբ նախագահը գտնվում էր արաբական երկրներում, խոսում էր տնտեսական ներդրումների մասին, արդյոք որքանով էր տեղին այս ժամանակահատվածում ունենալ հրաժարական, ձեր մեկնաբանությունը։ Այո, գարձում եմ հանգարձակյության կորձոնը գա այստեղ, չնայած մի շապատը արդեն շրջանառվում է լրատվամիջոցներում, որ նախագահը կարող է հեռանալ, չի պասարվում իհարկե առողջական խնդիրները, որովհետև վարձակուրդ էր վերցրել առողջական, ուրեմն հերթական քննություններ անցնելու առումով, այնուամենայնիվ գա հստակ քաղաքական բաղադրիչ, մանավանդ եթե նկատի ունենանք իր խոսքը։ Հիմնականում իհարկե նախագահական սահմանապակ լիազորությունների մասին է, գործիքագազմի բացակայության, որը ուրեմն նաև սահմանադրությամբ ամրագրվել է, գործող սահմանադրությամբ, բայց ի վերջո մենք պետք է կենտրոնանանք ուրեմն նախագահի հայտարարության վրա, և այստեղ բազմապնույթ են իհարկե մեկնաբանությունները, բայց ես կուզեի կենտրոնանալ Սպիրկյան ոսպնյակի վրա, որովհետև նաև սահմանադրությամբ ասվում է, որ իր լիազորությունները իրականացնելիս Հանրապետության նախագահը առաջնորդվում է բացառապես համապետական և համազգային շահերով, իսկ այստեղ համազգայինը բնականաբար ներառում է նաև Սպիրկը, որովհետև ազգի մեծամասնությունը գտնվում է Սպիրկում, և կան համահայկական խնդիրներ, համազգային խնդիրներ, որոնց ուրեմն պետք է անպայման ներառել Սպիրկյան գարձիկը, Սպիրկյան տեսակետը, և ոչ միայն խորհրդատվական առումով, այլ նաև կորձնապես նման համահայկական օրակարգեր մշակելու և այդ բոլորի մեխանիզմները կորձնականացման առումով Սպիրկյան հատվածներ ներկայացական իմունքով ներառելու անպայման։ Եվ շարունակելով Սպիրկյան ոսպնյակը այս բոլորի մեջ դիտարկելու գործիք նկատելը, ուրեմն եթե այդ ոսպնյակով ընթերցենք նախագահի հայտարարությունը, այնտեղ կարծում եմ հիմնական երկու հիմնադրույթ, որը նաև վերաբերում է Սպիրկին։ Առաջինը, նախագահը հայտնել է, որ ինքը չէր մորեն հավատում էր, որ կհանգեն համազգային հաջողության, ինչը չի կայացել, և համազգային հաջողությունը բնականաբար, ինչպես փորձեցի բացատրել, ընդգրկում է նաև Սպիրկը։ Եվ երկրորդ կարևոր հիմնադրույթը այն է, որ նախագահական նոր հիմնարկի, նոր ինստիտուտի ձևավորումը Հանրապետության նախագահի պարերով ունենալու էր գործիքներ և հնարավորություններ ասելու իշարս այլ ուղություններուն նաև Սպիրկի հետ նոր հարաբերությունների հաստատման կամ նոր հարաբերությունների որակավորման, ինչը նաև չի գայացել սահմանադրության, ուրեմն նախագահի հատկացրած լիազորությունների սահմանապակ լինելով, կամ ընդհանրապես պետական քաղաքականությունից մեծ հաշվով բացակա է Սպիրկը։ Գիտեք, նախապես արդեն ձեռնարկվել էր ուրեմն Հայոց Ցեղասպանության հարյուրամյակի պետական անձնաժողովը վերափոխելու համազգային խորհրդի, որի համար նաև սկսել էին խորհրդակցություններ, գար համահայկական հռչակագիր նույն առիթով, որը ոչ միայն խոսում էր ցեղասպանության հետևանքների վերացման համար մեր համահայկական աշխատանքների հունավորման մասին, այլ ընդհանրապես մեր համազգային օրակարգերի և համազգային օրակարգերի համար ուղություններ ներգծել, ուղենիշեր էր հաստատել, այդ ուղությամբ ուրեմն նաև նոր գարուցակարգի առաջի քայլերն էին առնվել։ Այս բոլորը
բացակայել են եւ ես ինչպես փոսեցի շեշտել այն բոլոր դարադեսակ մեկնաբանությունները, որ հայաստանյան լրատվամիջոցներում գան, պետք է նաեւ նկատի ունենալ Սփյուռքի նկատմամբ նախագահի ունեցած պատկերացումները, գուցե նաեւ հուսախապությունները, որ այդ բոլորը չեն իրականացել։ Պարոն Գանտահարյան, դուք նշեցիք լիազորությունների մասին, տեսեք, խորհրդարանական երկրներում մշտապես խոսք է գնում նախագահի սահմանափակ լիազորությունների մասին, եւ այսօր որոշակի շրջանակներ նաեւ մասնագետներ հարց են բարձրացնում, արդյոք չգիտեր նախագահը, երբ ստանձնում էր այս պարտականությունը սահմանափակ լիազորությունների մասին։ Ճիշտ է դիտարկումը, սկսվից հայտնի էր արդեն, որ գործող սահմանափակությունը շատ քիչ լիազորություններ է վերաբերել նախագահին, չնայած որ նախագահը նաև ինքը ստորագրել էր իր լիազորությունների հավելյալ սահմանափակման մասին։ Բայց կարող է մեկնաբանվել նաև, որ մենք գտնվում ենք շրջատարձային առումով շատ կարևոր հանգրվանների առաջ, խոսքը գնում է նաև երկկողմ առումով նոր պայմանավորվածությունների խաղաղության Տաշինքի Ադրբեջանի հետ, կամ հայ-թուրք, ավելի ճիշտ Երևան-Անկարա երկխոսությունը վերածելու բանակցային գործընթացի եւ բանակցային գործընթացի դեպելի նոր փաստաթղթերի ստորագրմանը, ինչը նաեւ ենթադրում է երկու ուղղությամբ, կարծում եմ, եւ արցախյան հիմնախնդիրը եւ ընդհանրապես Երևան-Անկարա հարաբերությունների հաստատումից ավելին ընդհանրապես հայ-թուրք հարաբերությունների խնդիրը, էյաբես համահայկական խնդիրն, եւ վերադառնալով առաջի հարցումի, ուրեմն, մեր հիմնավորումներին, այստեղ նաև ընդհանրապես չկա համասկային տեսակետ, չկա համասկային օրակարգ, համասկային օրակարգի ուղղությամբ քննարկումներ, խորհրդակցություններ եւ դրանից փոխող նաև որոշումներ։ Գիտեք, տարբեր առիթների նման համահայկական օրակարգերի առնվել է Սփյուռքյան դասական կառույցների, անհատների և մասնակցությունը ներգրավում այդ բոլոր խորհրդակցություններին և նաև տեսակետները։ Այս պահին շատ կարևոր ճակատագրական շրջատարձային անկրվանների առաջ է կանգնած ամբողջ ԱՍԿ-ը և բացակայում են այդ մեխանիզմները, բացառապես խորհրդարանում է քննարկվում, կառավարության նիստերին է քննարկվում այդ բոլորը, և մենք նույնիսկ ականչալուր ենք լինում որոշումների, որոնց քննարկումներին ընդհանրապես դեղյակ ել չենք եղել։ Մեր հասարակությունը կարծես թե յուրաքանչյուր առիթի դեպքում փորձում է դավադրություններ տեսնել, եւ այս դեպքում էլ որոշակի մեղադրանքներ են հնչում նախագահին, որ նա վերջնականապես չբացահայտեց, թե ինչու է հեռանում, որ այստեղ կան դավադիր պլաններ, հանդմեջ փորձում է խոսակցություն գնալ, արդյոք անհանգստանալու կարիք կա, թե սա պարզապես խոսակցություններ են։ Ես չէի նախընտրի դավադրաբաշտական դեսությունների ընդհանուր, ուրեմն, բարունակի մեջ տեսակետներ հայտնել, այնուամենայնիվ գուզեի արձանագրել, որ հրաժարականի հայտարարության վայրը, և դա կարևոր չէ, որ երկիրն է, Հայաստանի Հանրապետությունից դուրս նման, ուրեմն, երկրի բերության գլուխը անտիսացող սահմանափակման նախագահի հրաժարական դալը, կարծում եմ, շատ դրական ուղերձներ չի փոխի։ Նման դեպքեր կբացեն ոչ ժողովրդավար երրորդ աշխարհի երկրների, որտեղ, ուրեմն, խույս տալու, փախուստ տալու, ուրեմն, դպավորություն են այն, ասենք, մենադերեր, որոնք իրենց երկրներից դուրս կբացանեն և նման հայտարարություններ կկատարեն։ Իհարկե, նույն դեպքը չէ, այնուամենայնիվ երևույթը Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս նման հայտարարություն կկատարելը ճիշտ ուղերձը չի փոխանցի։ Պարոն Գանտահարյան, Մեծիտան Կիլիկիո Կաթողիկոս Սարամավ Վեհափառը, անդրադառնալով Սփյուռքի մասին, նշեց Սփյուռքի մաշվածության մասին եւ այն խնդիրների, որ Սփյուռքը քաղաքական որոշակի խարդավանքների զոհ է դառնում եւ այստեղ կան խնդիրներ։ Արդյոք Սփյուռքը նման մաշված վիճակում է գտնվում եւ ինչ ասելիք ուներ Վեհափառը այս իր խոսքում։ Գիտեք, հիմնական ուղերձը հետեւյալն է, որ Սփյուռքը պետք է վերագազմագերպվի։ Հետպատերազմյան իրավիճակը նաեւ իր բացասական հետևանքն է թողել Սփյուռքի վրա, Սփյուռքյան կառույցների վրա,
Եվ քաղնիկ չէ, որ այդ գառույցները վերաշխուժացման խնդիր ունեն եւ պետք է նկատել, Սյուրքի վերագազմագերբումը Հայաստանին հավելյալ եւ ավելի աստեցիկ օգտակար լինելու pedagogական զորացման կամ Արցախի հանրապետության ճանաչման աշխատանքների համար, այսինքն լրացուցիչ դերի մասին է եւ ոչ թե ուրեմն ընդհանրապես անչատվելու եւ անչատ աշխատելու։ Ուրեմն Գատորիգոսի Արամ Վեհապարի հրճագած, հանրահրճագած Սպիրկի դարին պետք է առաջի հերթին այս կոնտեքստում, այս բառնագում ընկալել ինքը վերագազմագերման խնդիրը եւ տարբեր ոլորտներ՝ վերթություն, մշակույթ, ազգային, հասարակական, հոգեվոր, այս բոլոր ոլորտներին անդրադարձել է Վեհապարը իր Սպիրկի դարի դարվան առիթով հանրահրճագած ուրեմն պատկամի մեջ, եւ ինչպես պրոցեսի բանացել, Սյուրքի վերագազմագերբումը պիտի լինի Հայաստանը նպատակ, Հայաստանի pedagogական զորացումը առաջին նպատակն է, որ ուրեմն ավելի գազմագերբ, ավելի գործոն, ավելի հաստեցիկ Սյուրքը։ Գիտեք, սրա քաղաքական նաեւ պատասխանատվությունը ես այնպես գնալեմ, որ հատկապես պատերազմից հետո, երբ հայկական գողմի բանակցային դիրքերը թուլացել են, երբ Հայաստանի արտաքին քաղաքականությունը հասկանալի պատճառներով գործրել է նաև իր առասկայականությունը, այդ բացը կարող է լրացնել Սպյուրքը, Սպյուրքի քաղաքական գործոնը, լոբիիստական խմբավորումները, հայտարի հանցնախմբերը, արտաքին ավելի փող լրացուցիչ հավասարակշիռ բազմագողմ հարաբերություններ գիրարելու առումով, որովհետև բարձ է, որ բոլոր պատճառներով Հայաստանի Հանրապետության գաղյալությունը Ռուսաստանի Դաշնությունից ավելի խորացել է։ Ուրեմն այդ բոլորը հակագշտրելու, ավելի բազմագողմ, ավելի լրացուցիչ դարձնելու առումով Սպյուրքյան գազմագերբ քաղաքական գործոնը կարող է շատ էֆեկտիվ, շատ աստեցիկ գործ կատարել, նախընտրապար իհարկե համատրապար Հայաստանի արտաքին քաղաքականության կերադեշության հետ դերերի պաշտպանով։ Պարոն Գանտահարյան, այսօր տարածաշրջանային նվիրավիճակը որոշակիորեն լարված է, մասնավորապես ուկրաինական հարցով մենք տեսնում ենք Արևմուտքի եւ Ռուսաստանի քայլերը, եւ շատերը նույնիսկ կանխատեսում են պատերազմի վտանգի մասին։ Հա, ինչպիսի վտանգներ այս գործընթացը նաեւ կառաջացնի Հայաստանի Հանրապետության համար։ Ես նախ ասեմ, որ չեմ կարծում, որ լայնամասշտաբ մեծ պատերազմ կլինի, շահերի սուրբ փախման գետերի վրա են այսօր, ճիշտ է, դա ոչ միայն Ուկրաինայում, այլ նաև Ղազախստանում, մի քիչ անուղագի դեսկով, այնուամենայնիվ օրինակ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան եւ Ռուսաստանը բոլորովին հագոտնյա դիրքերի վրա էին, առավել եւս Ուկրաինայում, հատկապես Խրիմի թաթարները նկատի ունենալով։ Գիտեք, վերադառնանք Ղարաբաղին Կովգաս եւ այնտեղ նկատենք, որ ՅԱՀԿ-ի միջնորդական ձևաչափը գուցե այն եզակի ձևաչափն էր, որտեղ եւ Ռուսաստանը եւ Արևմուտքը, Արևմուտք ասելով Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը ներգրավված Ֆրանսիայի կողմից, երեքը միասնապար համատրապար հագարակ այլ միջավայրերում հագասական գեսվածքներ եւ շահերի փախման գետեր ունենալուն Արցախյան հագամարտության հանկուսալուծման համար իբրև միջնորդ երեքը միասին աշխատում էին։ Սա այն եզակի ձևաչափն էր, ես նկատի ունեմ եռանախագահական ձևաչափը։ Բայց դա եւս որոշակի առումով խախտվեց, որովհետեւ Ռուսաստանը Թուրքիայի հետ նոր ստատուս քո ստեղծեց։ Եվ խնդիրը այստեղ ամբողջ նոր ցեվաչապեր, ամդանկային հարտակների նոր ցեվաչապերը ստեղծելով, ես նկատի ունեմ այս դեպքում 3 առավել 3-ը, որը ստեղության փոխարինելու է ՅԱՀԿ-ը, իբրև նոր համացայնություն, որտեղ ներգրավված կլինեն դարաշրջանում գլխավոր խաղացողներ Ռուսաստանը, Թուրքիան, Իրանը եւ Հարավ-Կովկասյան 3 հանրապետությունները։ Նման շահերի փախման, նման ասեցության կոդիների
ուրեմն մրցաբայկարի տարբեր դեսարանների ականատես կլինենք, բայց մեկ անգամ եւս ասեմ, որ լայնամասշտաբ պատերազմ որը չեմ նախադեսում, որովհետեւ դա կլինի, դա սահմանափակ չի լինելու, շատ ավելի համընդգրկուն կլինի եւ գարձում եմ այս պայթրությամբ անգամ քերդերությունների շահերի չի փխում ավելի ընդգրկուն պատերազմի գնալը։ Պարոն Գանտահարյան, շնորհակալ եմ շատ վերլուծությունների համար։ Ես եմ շնորհակալ։ Լիբանանի ազդակորաթերթի գլխավոր խմբագիր Շահան Գանտահարյանի հետ վերլուծում էինք իրավիճակը։ Իսկ դուք շարունակեք հետևել մեզ առաջինով։